32 չվերթ չկայացավ հոկտեմբերի 6-ին, 32 չվերթ էլ չի կայանա հոկտեմբերի 7-ին։ Սնանկացող ռուսական Transaero ավիաընկերության չկայացած թռիչքների պատճառով ուղևորները չեն տուժի։ Transaero-ն նրանց բաշխում է այլ ավիաընկերությունների միջև։ Ուղևորների հիմնական մասը բաժին է հասնում ռուսական ավիահսկա Aeroflot-ին, որի կայքում արդեն հատուկ Transaero-ի ուղևորների համար էլ տեղեկություն կա։ Մենք ամեն օր հրապարակում ենք չվացուցակի փոփոխությունները մեր կայքում և դա վերաբերում է բոլոր ուղություններին։ Ուղևորափոխադրումներով Transaero-ն եվրոպական ավիաընկերությունների թոփ տասնյակում է, իսկ աշխարհում 35 ամենախոշոր ավիաընկերություններից մեկն է, բայց ոչ ուղևորների թիվը, ոչ էլ 100-ից ավելի օթանավերը ավիաընկերությանը չփրկեցին մոտ 3 միլիարդ դոլար պարտքից։ Այդ պատճառով ռուսական երկրորդ խոշոր օթային փոխադրողի առողջացումը և բաժնետոմսերի 75%-ը վստահվեց ազգային փոխադրող Aeroflot-ին։ Դրաման կա, որ մենք լրիվ ենթարկվում ենք Aeroflot-ին, որովհետև ինքը մեր ֆինանսական այդ գործունեությունը, եթե մի բան մեր մոտ պակասա, մենք այստեղ Aeroport-ի operation handling գումարները ինքը վերցնում է իր վրա, որ ինքը փոխանցի։ Transaero-ն հոկտեմբերից դադարեցրել է ավիատոմսերի վաճառքը, նաև Հայաստանում։ Սակայն մինչև դեկտեմբերի 15-ի չվերթների համար արդեն տոմսեր գնաց անձինք կկարողանան թռչել, իսկ դեկտեմբերի 15-ից հետո պլանավորված չվերթների համար տոմսեր գնաց ուղևորները կարող են հետ ստանալ իրենց վճարած գումարը։ Այդեն չի լինելու, որ պասաժիրը մնա, ասեն գնացեք, փող չենք տալու, ձեռեսն չի կատարում, այդեն չի լինելու։ Մարդկանց Aeroflot-ով ենք ուղարկում, Uter-ով ենք ուղարկում, այդ ուղևորին ներից մեզ արդեն եկել է, ոչ մի պասաժիր չի մնա օդի մեջ։ Ռուսաստանի մենաշնորհային կառույցները այդուամենայնիվ պնդում են, որ Transaero-ի ավիապարկի հիման վրա առաջեշտ է ստեղծել նոր ավիաընկերություն և մրցակցությամբ պահպանել որակի ու գների կայունությունը։ Լիլիթ Ասլանյան, Խաչատուր Եսայան, ժամանակ լրատվական։